Վերակնիչ դատարանը գործընկնում է վերակնիչ բողոքի հիմքերի եւ հիմնավորումների սահմաններում։ Վերակնիչ դատարանը իրավունք ունի նորապացույց վերակնիչ դատարանը իրավունք ունի նորապացույց ընդունելու եւ բողոքը քննելիս հիմնվում է միայն այն ապացույցների վրա, որոնք ներկայացվել են Առաջին Ատյանի դատարանին։ Եթե Առաջին Ատյանի դատարանում գործի քննության ժամանակ ապացույց չի ներկայացվել կողմի կամքից անկախ հանգամանքներով, ապա վերակնիչ դատարանը բեկանում է գործը եւ այն ուղարկում է համապատասխան Առաջին Ատյանի դատարան նոր քննության, եթե գտնում է, որ ապացույցը իական նշանակությունի գործի լուծման համար։ Վերակնիչ դատարանում բողոքի քննության ժամանակ Առաջին Ատյանի դատարանում հաստատված փաստերն ընդունվում են որպես հիմք, բացառությամբ այն դեպքի, երբ բողոքում վիճարկվում է այդ փաստը, եւ վերակնիչ դատարանը հանգում է այն եզրակացության, որ Առաջին Ատյանի դատարանը այդ փաստի վերաբերյալ եզրակացության հանգելիս թույլ է տվել ակնհայտ սխալ։ Նման դեպքերում վերակնիչ դատարանն իրավունք ունի հաստատված համարելու նոր փաստ կամ հաստատված չհամարելու ստորադաս դատարանի կողմից հաստատված փաստը, եթե Առաջին Ատյանի դատարանի կողմից հետազոտված ապացույցները հնարավորություն են տալիս հանգելու նման եզրակացության։ Եթե Առաջին Ատյանի դատարանը հետազոտված ապացույցների հիման վրա դատական ակտում եզրակացության չի հանգել որևէ փաստի վերաբերյալ, ինչը պարտավոր էր անել, ապա վերակնիչ դատարանը իրավունք ունի հաստատված համարելու նոր փաստ, եթե Առաջին Ատյանի դատարանի կողմից հետազոտված ապացույցների հիման վրա հնարավոր է հանգել նման եզրակացության։ Վերակնիչ դատարանն իրավունք ունի քննության առարկա դարձնելու բողոքում արտահայտված որևէ հարցի վերաբերյալ դիրքորոշումը, եթե այն չի արտահայտվել Առաջին Ատյանի դատարանում գործի քննության ժամանակ։ Բացառություն է կազմում այն դեպքը, երբ բողոք բերող անձը զրկված է եղել Առաջին Ատյանի դատարանում այդ հարցի վերաբերյալ իր դիրքորոշումն արտահայտելու հնարավորությունից։